Եթե ցանկանում եք ավելի ճշմարիտ կարծիք կազմել, թե ով է եղել Ռաֆայել Բաղդասարյանը իր կենդանության օրոք հայերի համար, ընդամենը պետք է նայել, թե ինչպես ուղարկավորեցին նրան։ Ահա այսպես էին արտահայտվում շատերը Սվոյ Ռաֆի մահից հետո նրա մասին։ Նրա կյանքի ամենալուսավոր օրը թաղման օրն էր։ 1993 թվականի հունիսի 27-ին Երևանում ուղարկավորում էին Ռաֆայել Բաղդասարյանին։ Էներգետիկ շրջափակման մեջ գտնվող քաղաքը արդեն որերորդ տարին ապրում էր առանց հոսանքի, և հանկարծ բնակչությունը երկու օր շարունակ լույս տեսավ։ Ամենահայտնի օրենքով գողին ճանապարհ դնելիս նրա ընկերները կարողացել էին Ջեկի համար մազութ հասցնել Երևան, և նաև այդպես հարգանքի տուրք մատուցել նրան։ Կրիմինալ աշխարհի կնքահայր հուղարկավորության օրը 8 ինքնաթիռի չավ Զվարթնոց օդանավակայան աշխարհի մի շարք երկրներից, ԱՄՆ-ից, Ռուսաստանից, Գերմանիայից, Իտալիայից, և ինչքան էլ որ կարող է տարօրինակ թվալ Թուրքիայից և Ադրբեջանից։ Արցախյան պատերազմի այդ թեժորերին առաջին անգամ բացվեց Ադրբեջան-Հայաստան օդային կապը։ Սկում էին բոլորը, մահացել էր կրիմինալ աշխարհի կնքահայր Սվոյ Ռաֆը։ Նա իր ամբողջ կյանքի ընթացքում երբեք ցուսմունք չի գրել, չի ստորագրել ոչ մի արձանագրություն, այսինքն պահպանել է իրական օրենքով գողի վարվելաձևը։ Սվոյ Ռաֆը չէր օգտագործում թմրանյութեր և նույնիսկ հաճախ կրկնում էր, որ ով սրսկվում է, ուրեմն գող չէ, քանի որ նույնիսկ հավատարիմ ընկերը դեղի ազդեցության կամ դրա բացակայության դեպքում կարող է հեշտությամբ մատնել։ Ռաֆայել Բաղդասարյանի անվան հետ կապված են բազմաթիվ լեգենդներ և պատմություններ։ Շատ է հիշատակվում Արցախյան առաջին պատերազմի ժամանակ նրա կողմից ուղարկված հսկայական օգնությունները առաջնագից, զենքի սննդամթերքի տեսքով, և նույնիսկ ասում են, որ Մոսկվայում ռուսներից և հայերից կազմավորված ջոկատներ է ուղարկել առաջնագից պատերազմելու։ Իհարկե այս բոլոր պատմություններին կարող են ծանոթ լինել շատ-շատերը, սակայն այս մեկը, որը պետք է ներկայացնենք ձեր ուշադրությանը, ուղղակի բացառիկ է։ Ինչպես է Սվոյ Ռաֆը չափալախ տվել Հեյդար Ալիևին, որից հետո Ալիևը փախչել է սենյակից։ Ինչպես տեղյակ եք, Սվոյ Ռաֆը և Հեյդար Ալիևը երկար տարիներ ապրել և աշխատել են Մոսկվայում։ Հեյդար Ալիևը երկար տարիներ աշխատել էր ԽՍՀ պետական անվտանգության մարմիններում և հետագայում ստացել է գեներալ-մայորի կոչում։ Սակայն 80-ականներին նույնիսկ գեներալ-մայորի կոչումը նրան չներեց Սվոյ Ռաֆի հետ բախման ժամանակ։ Երբ սկսվել էր Ղարաբաղյան շարժումը, Հեյդար Ալիևը այդ ժամանակ արդեն վերադարձել էր Ադրբեջան և զբաղեցնում էր բարձր պաշտոն։ Սակայն լինելով նվիրյալ չեկիստ, նա պահպանում էր կապերը ռուսական իշխանությունների հետ։ Բաքվից նա վերադառնում է Մոսկվա, որպեսզի Ղարաբաղյան շարժման հետ կապված որոշ հարցեր լուծի։ Հենց այդ ժամանակ էլ տեղի է ունենում Սվոյ Ռաֆի և Ալիևի հանդիպումը։ Հեյդար Ալիևը ժամանում է Մոսկվայում գտնվող Մինսկ հյուրանոց, որտեղ հաճախակի հյուրընկալում էր Սվոյ Ռաֆը։ Հյուրանոցի 621 համարը երբեք ոչ մեկի չէր տրվում։ Այդ համարում մշտապես տեղակայվում էր լեգենդար կնքահայրը։ Հենց այդ համարում էլ կայանում է Սվոյի և Հեյդարի հանդիպումը։ Ալիևը Սվոյ Ռաֆից պահանջում է, որպեսզի նա դադարեցնի աջակցել Հայաստանի Ղարաբաղյան հարցում, քանի որ նրա կողմից տված աջակցությունը կարող է փչացնել իր ունեցած հարաբերությունները ադրբեջանցիների հետ։ Սվոյ Ռաֆը, լսելով Ալիևի պահանջը, շատ հանգիստ տոնով ասում է, որպեսզի Հեյդարը լքի հյուրանոցը և լուր հեռանա։ Սակայն Ալիևը շարունակել է ներկայացնել իր պահանջները և արդեն խոսել սպառնալիքներով։ Սվոյ Ռաֆը, տեսնելով, որ Հեյդարը անցնում է թույլատրելի սահմանը, ձեռքի ուժեղ հարվածով չափալախ է հասցրել Ալիևին և 10 վայրկյան ժամանակ տվել նրան, որպեսզի չքվի հյուրանոցից։ Եվ Հեյդարը համարյա թե վազքով լքում է կնքահոր սենյակը։ Հետագայում հենց այդ հյուրանոցի համարից էլ ձերբակալում են Սվոյ Ռաֆին, որը դառնում է նրա կյանքի վերջին ձերբակալությունը։ Բարեկամներ, սակայն պետք է նշենք, որ այդ ապտակը Հեյդար Ալիևին առաջինը չէր հայերի կողմից։ Այդպիսի մի ապտակ էլ նա ստացել էր մեծահամբավ պետական գործիչ Կարեն Դեմիրճյանից։ Կարեն Դեմիրճյանը Հեյդար Ալիևին ապտակ է հասցրել հենց Բրեժնևի ներկայությամբ Նիստերի դահլիճում։ Դեմիրճյանը Բաքվում գյուղատնտեսական ինչ-որ տոնակատարության առիթով Հայաստանից վագոններով պանիր է ուղարկում Բաքու, որպես Հայաստանից նվեր, սակայն Հեյդար Ալիևը, օգտվելով իր չեկիստական հմտություններից, որոշում է հաջողանալ ԽՍՀՄ Բերագույն խորհրդի նախագահ Լեոնիդ Բրեժնևին և հրամայում է, որպեսզի Բաքվում ձեռք չտան վագոններին և ուղարկեն Մոսկվա իր անունից նվեր։
Հենց կենտկոմինիստերից մեկի ժամանակ, երբ Կարեն Դեմիրճանին հասցնում են այս տեղեկությունը, նա մոտենում է Հեյդար Ալիևին և ուժեղ ապտակում նրան, ասելով «Դու սրիկա ես, Հեյդար, պարզագույն սրիկա»։ Բարեկամներ խոսեցին երկու ականավոր հայերի մասին, ովքեր տարբեր են եղել իրենց տեսակով և ոլորտով։ Նրանք ոսկե տառերով են գրել իրենց անունը հայոց նորագույն պատմության մեջ և վայելում են մեծ հարգանք։